Վերանորոգվեց եւ Ալավերդու սանային կայարանային թաղամասի երեխաների առջև դռները բացեց երրորդ նախակրթարանը։ Այս գեղեցիկ նվերի համար մենք ուղղակիորեն պատկանում ենք Հարավկովկասյաններ ներկայացուցիչն եւ երկրորդ գործընկերոջը մեր կնոջ Սեվան կազմակերպությանը։ Նախակրթարանը նորոգվել է մի քանի փուլով։ Առաջի փուլով վերանորոգվեց առաջի հարկը, մանկապարտեզը տեղափոխվեց առաջի հարկ, երկրորդ փուլում արդեն 16 թվականին տանիքը վերանորոգվեց, հետո արդեն ներքին հարդարման աշխատանքները 2018-ին էլ ամբողջովին վերակառուցել է երկրորդ մասնաշենքը։ Սանային կայարանը մեզ համար առանձնահատուկ նշանակություն ունի որպես երկաթուղայինների փառավոր բնակավայր, բայց նաև ուրախ եմ, որ ռուսական ընկերություններից բացի շինարարությանը մասնակցել է նաև հայկական կազմակերպություն։ Ռուսական բիզնեսը Հայաստանում լայնորեն է ներկայացված եւ Հայաստանի հզորացումից զատ այն նպաստում է նաև մեր երկու երկրների ռազմավարական հարաբերությունների զարգացմանը։ Ուրախ եմ հատկապես, որ ներդրում է արվել կրթական գործում, այսինքն միտված է Հայաստանի ապագային։ Շինարարությունը իրականացվել է Հարավկովկասյան երկաթուղու ներքին ռեսուրսներով սանահինի գծային ուղեմասի շինարարական ստորաբաժանման կողմից։ Հրաչապապինյան, Արման Տիտանյան, Լուրեր,